Ես նոր եմ սկսել բլոգ վարել ու ես ինքս էլ չգիտեմ իմ բլոգը ինչի մասին է։ Լիքը տեսնում եմ խորհուրդներ, որ ասում են, որ պետք է կենտրոնանալ մի թեմայի վրա ու ոչ թե միանգամից ամեն ինչից պատմել, բայց ես նենց մարդ եմ, որ իմ կյանքը երբեք մի բանի շուրջ չի պտտվում։ Օրինակ, ես իմ բլոգը սկսեցի ձմռանը։ Ձմեռը իմ համար շատ սիրելի սեզոն է սնոուբորդինգի համար։ Ես ամեն շաբաթ գնում եմ քշելու ու էդ իմ կյանքի էս պահին ամենաէքսայթինգ բանն է։ Ես կարամ շատ վիդեոներ նկարեմ, լիքը խոսեմ իրանից, բայց էդ չի կարա լինի իմ բլոգի միակ թեման, ամենապարզ պատճառով, որովհետև մի քանի ամսից սեզոնը փակվելու է։ Իսկ ես պրոֆեսիոնալ սպորտսմեն չեմ, որ կլոր տարին պարապեմ։ Ես նաև գնում եմ ջիմ ու էդ իմ կյանքի շատ կարևոր մաս է կազմում։ Ու չնայած արդեն 4 տարի է գնում եմ ու շատ ինֆորմացիա ունեմ, որով կարող եմ կիսվել, ամեն դեպքում ինձ չեմ համարում մասնագետ, ով կարա խորհուրդներ տա բոլորին ջիմի մասին։ Ու տենց լիքը փոքր-փոքր ոլորտներ կան կյանքում, որ չգիտեմ որը արժի դարձնել բլոգի թեմա։ Իմ բլոգը դեռ իմ կյանքի մասին է, փոքր ձեռքբերումների, մտքերի, որ ունենում եմ գիշերվա կես, իմ ռուտինայի, որ մեկին կարող է հետաքրքրի, իմ սխալների, փորձի մասին, որ ինչ-որ մեկին կարա օգնի։ Ու եթե ուզում եք ինձ աջակցել, ու ինչու ոչ նաև օգնել հասկանալ, թե ինչը ավելի հետաքրքիր կլինի, հետևեք ինձ ու կիսվեք ձեր կարծիքով, ես միայն ուրախ կլինեմ ֆիդբեքի համար։